Ey kumbarası. Ceylan yediniz Ceylan. Kay kay. Մեկարմեք շարկել է, ժողովուրդ։ Հայ ձերինս նկարում է։ Ահա նկարել է շարկել։ Ոշուն եմ ձերին ապանում։ Հավի ադերադե ձերով ինձ է տարի հրդամանդմ են չիր չի էլի։ Չելա ծելու, հայ երկինը ծիծաղում ու նա ծելու։ Բալա ծելու, հա։ Դա ծելու։ Դե քիչ ծաղիկ տա։ Մոնե քիչ ծաղիկ տա։ Պայտա։ Բա չի կարարա։ Հարցերը կեն, ծիծաղում են արա։ Հարցերը ազգային ժողովում ու պետք է։ Հարցերը ազգային ժողովում ու պետք է։